We should have recognized the independence of what was then the Republic of Nagorno-Karabakh. Մենք պետք է ճանաչենք մի երկրի անկախությունը, որը կոչվում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, իսկ ավելի ուշ Արցախ, ճիշտ այնպես, ինչպես ճանաչեցինք Կոսովոյի անկախությունը։ Երկու դեպքում էլ դրանք հանրապետությունների ներսում անկախ շրջաններ էին, որոնք ժամանակին համադաշնության մաս էին կազմում։ Մի դեպքում խորհրդային միությունը, մյուս դեպքում Հարավսլավիան, որը հանրապետություններից բաղկացած համադաշնություն էր և նման էր խորհրդային միությանը։ Բայց մենք դա չարեցինք։ Մենք ճանաչեցինք Կոսովոն մասամբ այն պատճառով, որ գիտեինք, որ նրա ժողովուրդը չի կարող ապրել կամ շարունակել ապրել որոշակի տիրապետության տակ։ Այսօր այսպիսի իրավիճակ է, երբ Ադրբեջանը կարող է հարձակվել Հայաստանի վրա։ Մենք ակնհայտորեն հասկացանք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չէր կարող ապրել Ադրբեջանի իշխանության ներքո։ Այսօր մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ Ադրբեջանը կարող է հարձակվել Հայաստանի վրա։ Ցավոք, ԱՄՆ-ն կարծես ունակ է միանգամից կենտրոնանալ միայն մեկ կամ երկու բանի վրա։ Նախագահ կոչ է արել լրացուցիչ հսկայական գումարներ հատկացնել Ուկրաինայի սահմանները պաշտպանելու համար։ Մենք պետք է նույնպիսի միջոցներ ձեռնարկենք, որպեսզի պաշտպանենք Հայաստանի սահմանները, հուսով եմ, մինչև ներխուժումը։ Ես Ուկրաինայի սպառազինության կողմնակից եմ եղել առաջին ներխուժումից շատ առաջ, դեռևս 2014 թվականին, և ես կողմնակից եմ Հայաստանին պաշտպանության միջոցներ տրամադրմանը, որոնք նրան անհրաժեշտ են Ալիևի կողմից ներխուժումը կանխելու համար։ Մենք աշխատում ենք աշխարհում խոշոր հակամարտությունների լուծման համար միջոցների լրացուցիչ փաթեթի վրա, և Հայաստանն էլ պետք է ներառվի այդ փաթեթում։ Քաղաքական տեսանկյունից ամենահեշտն է ներառել մարդասիրական օգնությունը, որը ցույց կտա Հայաստանին շատ փոքր երկրին տեղավորել էթնիկ զտման ենթարկված 120 000 փախստականի։ Ես և Ադամ Շիֆը պայքարում ենք, որպեսզի ընդունենք համաշխարհային խոշոր հակամարտություններին վերաբերող լրացուցիչ փաթեթ, որը կկենտրոնանա նաև այդ խնդրի վրա, և նաև անհամբերությամբ սպասում եմ ՄԱԿ-ի հետ համագործակցության հնարավորությանը։